Այս տարվա երկրորդ եռամսյակում կուտակային կենսաթոշակային հաշվի հաշվետվությունները տհաճ անակնկալ բացահայտեցին։ Կենսաթոշակային հաշվի մնացորդը ոչ թե ավելացել էր, այլ պակասել, քանի որ ֆոնդի եկամտաբերությունը բացասական է եղել։ Մարդիկ սոցիալական ցանցերում հրապարակում էին քաղվածքներ ցույց տալով, որ ոչ միայն իրենց եւ պետության կողմից արված մուտքերն են ամբողջովին բացասական, այլ նվազել են նախորդ վճարումների մի զգալի մասը։ Սա անհանգստություն է առաջացրել, թե համակարգին միացածները անգամ կարող են մնալ առանց կենսաթոշակ։ Հնչած մտահոգությունների վերաբերյալ պարզաբանումներ ենք փորձելու ստանալ առավոտի առերեսում հաղորդաշարի այսօրվա հյուրերից։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոն հասարակական կազմակերպության խորհրդի անդամ տնտեսագետ Աշոտ Խուրշուդյանից եւ կենտրոնական բանկի նախագահի տեղակալ Ներսես Երիչյանից շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Հարգելի հյուրեր, ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ տարիներ առաջ, 7-8 տարի առաջ, երբ որ այս համակարգը ներդրվում էին, շատ բողոքի ցույցեր էին իրականացվում պարտադիր կուտակային համակարգի դեմ եւ մարդիկ հենց ասում էին, որ սպասում էին այս մտավախությունները այսօրվա մասին էր, որ ասում են, որ չկան երաշխիքներ, հա, որ այդ գումարները չեն փոշիանա կամ եթե վճարեն էլ իրենց գնողունակությամբ չեն ունենա զրոյական արդյունք։ Կարող ենք ասել, որ այդ մտավախությունները այսօր տեսնում ենք, որ իրականանում են։ Խնդրեմ, պարոն Խուրշուդյան։ Չէ, սկան կարճ ժամանակով գնահատել 40 տարվա ներդրում, իհարկե չենք կարող ասել, որտեվ երկարաժամկետ։ Մարդիկ, ովքեր հետո ասենք 50 տարեկանները միացան, իրենց համար ավելի կարճ։ Հա, իրենց համար ավելի կարճ է, բայց սովորաբար երբ երեք մակարդակ ասեմ, մարդիկ, ովքեր շատ կարճ են փողը կառավարում, դրա հիմնականում ավաններն են միակ հնարավորությունը։ Եթե փորձում են մի քիչ երկար կառավարել, արդեն կապիտալի շուկայում պետք է կարողանա ներդրումային գործիքներ անել, իսկ երկարաժամկետ գործիք միակը, որ արդեն 35 պլյուս, հա, այսպես ասած տարի, դա կենսաթոշակային հիմնադրամներն են, ուրիշ գործիքներ աշխարհում ուղղակի չկան։ Ինչու եմ սա ասում, որովհետև ռազմավարությունը սովորաբար այդպես են կառուցում, այդպես են պլանավորում, ռիսկերը հաշվարկում, այն խավը, որ միացել է այնպիսի տարիքի, որ շուտ է թոշակ ստանալու, հատուկ իրանց համար առանձնացված չեն կառավարում այդ միջոցները։ Եվ ոչ միայն այդ խավը, մենք ինչու եմ այսպես ասում, կենսաթոշակային այս համակարգը պատկերացրեք մի հատ շատ բարձրակ շենքի եւ մտել եք, հա, հենց այս շենքի եւ մտել եք լիֆտում, հերթ է, սկսում եք փնովել այդ բարձրակ շենքը, ասում եք, ես ինչ հերթ, առաջ ցածր լիներ, ոտով կբարձրանա եւ այլն, այս կարճաժամկետ խնդիրը այդ լիֆտի հերթի նման է, այսինքն մենք չպիտի ամբողջ կառույցը, ամբողջ շենքը փնովենք, քանի որ այդ պահին լիֆտում ինչ որ հերթ է առաջացել, ինչ որ խնդիրներ են առաջացել, բայց սա չի նշանակում, որ իհարկե տուժողներ չկան։ Բարեբախտաբար տուժողներ այս պահին չունենք այն խավի մոտ, որոնք թոշակ կավաստանեն, որտեղ ամենավատ բանը կենսաթոշակային հիմնադրամների դա ֆինանսական ճգնաժամից հետո թոշակ նշանակվելն է, եւ պահանջից հետո իանը։ Մենք դեռ իհարկե ամբողջ խոսակցություն այդ մասները, պարոն Երիչյան, եւ ձեր այս պաշտոնում եւ նախորդում, երբ որ նախարար եք, դուք եղել եք այս համակարգի ջատագովներից մեկը։ Շարունակեմ, հայ պատկերավոր համեմատությունների շարքը, որ ձեր զրուցակից արեց, այս օրերին շատ է դա օգտագործվում, որ եթե մենք այս ընթացքում, այս 7-8 տարվա ընթացքում այդ իր գումարները քաղաքացին որևէ հայաստանյան բանկում դրած լիներ, որևէ ավան, ապա տարեկան շատ ավելի մեծ տոկոսային եկամուտ կունենար եւ ինքը կորոշեր, թե ինչպես այն նորինել, բայց հիմա, երբ որ պետությունը պարտադրեց միանալ այդ համակարգին, հա, մեծ մասամբ պարտադրեց, հիմա, երբ որ քատեստում են քաղաքացիները, տուժում են, պարտավոր է արդյոք պետությունը քայլեր ձեռնարկել։ Շնորհակալություն։ Պետությունը քայլեր ձեռնարկել է, ռիսկերի որոշակի ախորժակ է սահմանել, որ կառավարիչները պետք է հետևեն դրան, եւ դրանք ռազմավարական են, երկարաժամկետ են, ինչպես պարոն Խուրշուդյանը ասաց, եւ չի թույլատրվում կառավարիչներին սպեկուլյացիաներ իրականացնել։ Օրինակ, կարող են կառավարիչները անցած տարվա վերջին կամ այս ընթացքում մտնել սպեկուլյացիայի մեջ, ամբողջ բաժնի տոմսերը, պարտատոմսերը կանխիկ դարձնեին, քաղաքացիներին շատ ավելի հանգիստ, ավելի լավ ավանդ դնեին եւ ստացել, որ մենք ցածր կամ դրական եկամտաբերություն ունենք։ Դա չի թույլատրվում կառավարիչներին, որտեղ այն պորտֆելը, որը ներդրում արած, դա մեզ իրամեջ պոտենցիալ կա կրկնակի երկնիշ
եկամտաբերության ամբողջ պորտֆելի ընթացքում։ Դա իրացնելը նշանակում էր մենք կորցնեինք։ Դա համար այս ժամանակավոր բացասական եկամտաբերությունը ինքը հետագայում շատ ավելի մեծ եկամուտներ ամեզ բերելու, որովհետև փայի արժեքը երբոր իջել է, մեր վճարած գումարը դրամով, որ վճարում ենք մեր հաշիվներին, իրա դիմաց շատ ավելի շատ փայեր ենք առնում։ Երբ որ տոկոսադրույքները նորից սկսեն ընկնել, իջնել, եւ աշխարհը այդպես է, որ պարբերաշրջանները նայեք, ամեն 5-10 տարին մեկ տոկոսադրույքներ բարձրանում են, հետո իջնում են, իջնելու պարագայում այդ ցածր գնով գնաց ակտիվները իրանք արժևորվելու են եւ մեր եղած պորտֆելի հետ միասին շատ ավելի մեծ եկամտաբերություն են ունենալու։ Ես կարող եմ օրինակի վրա հետաձգացնենք ավանդի, եկեք դրան անենք, բայց հետո նաեւ ուզում եմ առադառնամ համակարգի կայացման հարցերին երևի առիթ։ Մի քիչ իհարկե։ Եկեք ավանդի հետ կապված ավանդի այդ օրինակը շարունակենք զուգահեռ։ Ասենք ավանդ ունեք բանկում, օրինակի համար ավանդը դնում եք 1 կամ 2 տարով, չէ՞։ Ենթադրենք 10%-ով ավանդ ենք դրել տարեկան։ Հիմա տոկոսադրույքները դառնում են 15%։ Դուք այդ 1 միլիոն դրամ ավանդի դիմաց 100 000 եկամուտ պիտի ստանաք այդ տարին, չէ՞։ Երբ որ 15% դառավ, դուք ունեք հնարավորություն, չէ՞, ձեզ համար արդեն կորուստ է։ Էդ այն է, ինչ որ մենք տեսնում ենք, ինքը ոչ թե փաստացի կորուստներ են, այլ վերագնահատում են։ Այսօր 10%-ով մենք ավանդ ենք դրել, արտոտոմս այդպես դրամբանցամբ աշխատում։ Տոկոսադրույքը 15% է դառել, ֆոնդերը պիտի հաշվառեն այն դրամբանցամբ, որ այդ ավանդը կարեր 15%-ով դրված լինել։ Այդ 5%-ը ցույց են տալիս չիրացված եկամուտ, վնաս։ Հիմա, բայց դրա գինը, եթե ձեր ավանդը ժամանակին շուտ հանեք, ինչ կլինի։ Տոկոսներ կորցնեք, չէ՞։ Ավանդը իրացվելի չի, բաժնի պարտատոմս իրացվելի է, դուք կարաք վաճառեք այդ տարբերությունը վնաս կամ օգուտ ցուցաբերեք ձեր համար։ Դրա համար դուք պահում եք այդ ավանդը 10%, բայց նոր ձեր կանխիկը, որ եկամուտ խնայողություն ձեռք եք բերում, արդեն 15%-ով եք դնում։ Հիմա 2 տարի հետո տոկոսադրույքները նորից իջավ 10%, որ 15%-ով դրել եք ինքը շարունակում է 15%-ով եկամուտ բերել։ Այստեղ էլ որ 10%-ով դրել էիք 5% է դառել նոմինալ, ինքն էլ է 10% դառնում, հավաքական արդեն մինչև 20% եկամուտ կարող եք ունենալ։ Դրա համար պետք չի կարճաժամկետ սպեկուլյատիվ շարժեր անել, եւ դա արգելված է կառավարիչներին, իրենք էլ այդ տրամաբանությամբ կառավարում են, որպիսի մեր այսօր կուտակված եկամուտները, որը ռեալ են, այսինքն եթե մենք այսօր ոչինչ չանենք, թողնենք այն ակտիվները, ինչ որ ունենք, իրանք իրանց, այսպես ասած, գան մարման ժամկետին պարտատոմսեր, ասենք 5 տարով պարտատոմսա, 3 տարով պարտատոմսա, գա իրա մարման ժամկետին, մենք դրանց հետ կապված բարձր եկամուտներ կարող ենք։ Շատ լավ, մեջ բերեմ հակափաստարկները, որոնք այս բնդումների կապակցությամբ հնչել են, որ սա ընդհանրապես կարճաժամկետ է, պետք չի խոճապի մատնվել, անուններով ասեմ, հա, ասենք Կասեցում քաղաքացիական շարժման համակարգող ինքը գործարար է, Սամսոն Գրիգորյան, ասում է, դե որ շատ են ասում գումարի հետ կապված, պետք չի անհանգստանալ, սա կարճաժամկետ է, կարճաժամկետ կլիներ, եթե 1 եռամսյակ լիներ, բայց վերջին 1 տարվա ընթացքում ըստ նրա միտումը դրան է գտնում, որ ավելի շատ կորուստ է լինում, քան եկամուտ։ Միայն անցած տարվա դեկտեմբերին եղած երամսյակի մեջ է եղել պլյուս, բայց ամբողջ տարին եղել է մինուս։ Եվ սա անհանգստության առիթ է, պատկան մարմինները պիտի անհանգստանան և փորձեն պարզաբանումներ տան և Ես բան ասեմ պարոն Սամսոնին, հա, հույսնեմ իրա բիզնեսը ինքը երկարաժամկետ 1 տարով չի պլանավորում, որտեվ 1 տարին, նույնիսկ 2 տարին է կարճաժամկետ, ոչ թե 1 եռամսյակն է կարճաժամկետ, 40 տարվա կամ 30 տարվա, չգիտեմ, որ տարին կնախընտրեք, այսինքն այդ հորիզոնի մեջ կա տնտեսագիտական պարզ երևույթ, ինձ խնդրել եք չասել, պարզը մասում, վերականգնում, այսինքն պարբերաշրջանները, բիզնես ցիկլերը, որ նայում ենք, ֆինանսական ցիկլերը նույնպես միշտ իջնելուց հետո բարձրանում է։ Եվ ինչու են մարդիկ մեծ մինուս թիվ դնում, որ բարձրանալու, որովհետև եթե պայմանները ասում են նա, որ ինչի է նվազել, որովհետև ամերիկյան եվրոպական պարտատոմսերի գներն է, ինչ էլ հետո պատերազմն է եղել, տարբեր ընկերությունների բաժնետոմսերի, 3 գործոն համընկել է իրար, հա, 3 գործոն համընկել է իրար, դրա համար մեծ է անկումը, եւ այդ 3 գործոնը հետո հետ է վերադառնալու, այդպես է աշխատում, առաջինը տոկոսադրույքների բարձրացումն է,
Եվ Հայաստանում դա մի գործոն, եւ ամբողջ աշխարհում դա երկու գործոն, եւ երրորդը դրամի արժևորումն է։ 1, 2, 3, այսինքն այդ 3-ը համընկավ, բայց մարդիկ մեծ թիվ են տեսնում, այս պահ ուզում եմ ասեմ, եւ անհանգստանում են, մինուսը մեծ է։ Առաջ իրանց կուտակումները քիչ էր, իրանք չէին նկատում, տատանումներ միշտ եղել։ Եվ հիմա տատանումը ցանկացած, իրանք բացարձակ թվով ավելի մեծ են տեսնելու, եւ օգուտը եւ վնասը, որտեղ արդեն իսկ կուտակած գումարը, արդեն փայը շատ մեծ է, քան այն մեր ամեն ամիս, որ կուտակում ենք այդ գումարը։ Ուղղակի ես այստեղ չեմ սիրում այդ հաշվետվությունները, որ պենսա, որ նորմատիվով է կարծում սահմանած եւ կենսաթոշակայինները տալիս են, որ գումարում են փայի տատանումը, արժեքը եւ քո ներդրումը տարբերություն մինուսով ցույց են տալի, քեզ թվում է դու կորցրիր, ինչ որ մինուս գնաց, հա։ Իրականում դու կուտակեցիր այդքան, այդ գնով փայ գնեցիր, եւ փայը դու կարող ես նաեւ վաճառել։ Այ առաջի տուժողը, ուզում եմ նշեմ, ով էս պահին տուժեց, իսկական տուժեց, դա նրանք են, ովքեր վազեցին եւ ունենալով օրինակ բալանսավորված կամ մի քիչ կոնսերվատիվ կուտակային պլան, միանգամից փոխեցին ֆիքսվացիա։ Այդ մարդիկ միանգամից տուժեցին, իրանք ենթադրեցին օգուտ, որտեղ փայը շատ էժան հիմա վաճառեցին, գնացին մի հատ ուրիշ գործիք, որը ավելի քիչ տոկոս ապագայում բերելու, քան են իմ ասածը, որը վերականգնվելու է։ Այսինքն մենք պիտի այդ փայերի տեսակետով նայենք, որպես գույք, այսինքն դու ունես գույք, մի հատ թուղթ, քանակ, որի գինը բարձրանում կամ իջնում է, եւ գինը իր բարձրանալ իջնելը կախված է շուկայում տոկոսադրույքներից։ Երբ տոկոսադրույքները իջնեն, իսկ իրանք իջնելու են ամբողջ աշխարհում, էլ է իջնելու Հայաստանում էլ։ Չեմ կարող ասել այսօր վաղը թե 2 տարի հետո, բայց իրանք միշտ իջնելու են։ Քանի պատճառների մասին ենք խոսում, այ ուրփաթորը Արմենպրեսի մամուլի սրահում Բաժնե Տոմսերի ֆոնդերի ներկայացուցիչներն էին ասուլիս տալիս, եւ C կվադրատի Ամպեգա Asset Management Armenia-ի գլխավոր ֆինանսական եւ գործառնական տնօրեն Իզաբել Ադիլխանյանը, որպես այդ բացական արդյունքի պատճառ նշեց նաեւ կենտրոնական բանկի խիստ դրամավարկային քաղաքականությունը։ Մեջբերում եմ, տոկոսադրույքները բարձրանում են եւ դա սովորաբար հակադարձ համեմատական է պարտատոմսերի գների հետ։ Այդ բոլորը ազդել է ֆոնդերի բացական եկամտաբերության վրա։ Այնուամենայնիվ դա ասեց այս պահին այս պայդրությամբ չիրացված վնասը, քանի որ ֆոնդերը պահում են գործիքները, այսինքն այն ակտիվները, որոնք ֆոնդերում առկա են, վաճառված չեն, եւ հնարավորություն կա գնի վերականգնման հետ վերականգնել նաեւ եկամտաբերությունը։ Էլի վախենում եմ, որ մենք տնտեսագիտական բաների մեջ, բայց այնուամենայնիվ կենտրոնական բանկի վարած քաղաքականությունը որքանով է անդրադարձել այստեղի ունեցածի վրա։ Գնաճը նշում են ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանի Հանրապետության գնաճը բարձր է, եւ կենտրոնական բանկը տոկոսադրույքով արձագանքել է։ Երբ որ տոկոսադրույքը կենտրոնական բանկը բարձրացրել է, նույն ավանդի օրինակը, որ ձեզ բերեցի, 10%-ից 15%, ապա այսպես վերագնահատվում, չիրացված, այսպես օգուտ կամ շահույթ է ստացվում։ Դրա համար իսկ կենտրոնական բանկը գնաճը իր թիրախին է վերադառնալու, ըստ մեր քաղաքականության, շարքում է, երբ որ սկսի թիրախին վերադառնալ, մենք սկսելու ենք տոկոսադրույքները նվազեցնել։ Դրա համար ենք ասում ժամանակավորը, որտեղ տոկոսադրույքները, նաև մեր պատմությունը, որ նայենք, երբեք չի պիկ եղել եւ մնացել այդ մակարդակի վրա, ինքը բարձրացել է, հետո իջել է։ Բնականաբար գնաճը խարսվելու դեպքում, որը էլի շատ կարևոր է, որ մեր կենսաթոշակուտակած միջոցների գնողունակությունը երկար ժամկետում, որ մենք կարողանանք նույն ապրանքները գնել երկար ժամկետում, գնաճը ցածր լինի, այդ տոկոսադրույքներ ժամանակավոր գնացները հետ են գալու։ Հետ գալուց ին բացատրած այդ բոլոր օգուտները միանգամից մենք ունենալու ենք, որտեղ մեր պորտֆելների մեջ դա դրած է եկամտը, եկամտը ոչ միտեղ չի կորել, ինքը ժամանակավորապես ուղղակի հաշվապահական ձևակերպում է, մենք ամեն ամիս եկամուտ ենք ստանում։ Հիմա եթե կարճաժամկետ, երկարաժամկետի հարցն ենք նայում, այդ սպեկուլյացիան ենք անում, որտեղ որիցը մեկը 6 ամիսը երկարաժամկետ չի համարում աշխարհում, այտենց երևույթ գոյություն չունի, զորաբար 1 տարի համարում են կարճաժամկետ, 3 տարից 5 տարին միջնաժամկետ, 5 տարուց ավել երկարաժամկետ, ցանկացած հորիզոն վերցրեք, բիզնեսից սկսած մինչև պետական քաղաքականություն, այդպեսին է։ Հուլիս ամսվա, հունիս ամսով են բոլորը ստացել իրենց հաշվետվությունները, հուլիս ամսվա համար այսօր մեր քաղաքացիներն են ամեն օր կարող են հաշվել, իրենց նախկին հաշվետվությունը կա, փայի արժեքը կա, ինչքան գումար ունեն, պորտֆելի մեծությունը, ինչքան փող ունեն իրենց հաշիվների վրա, դա կարող են ամեն օր տեսնել, իրեն ավելացել է թե պակասել է, որոշակի պարզ հաշվարկ կանելով։ Այսօր ես հաշվարկ եմ արել հուլիսի ամսվա համար 102,000-ով եկամուտս ավելացել, այս կվերականգնվել է, ինձ մոտ էլ մոտ 500,000-ի կորուստ էր եղել, այս կորուստ հաշվարկային կորուստ,
Այդ հաշվարկային կորստից 5000-ը դարձել է արդեն 400000 մեկ ամսվա ընթացքում։ Վաղը կարող է լինի նվազի, բարձրանա, բայց դա ինչի անանգ ստացում են իմաստով, որտեղ այդ գումարը ինձ պետք է լինելու, երբ որ ես գնամ կենսաթոշակի։ Բայց ինչպես կարելի է կարողանալ չանանգ ստանալ, եթե հաշվի առնենք, ասեմ ինչի։ Բայց այս ընթացքում պետք է կարգավորողը ինստիտուտներին մեր քաղաքացիները սկսեն վստահել, որպես ինստիտուտ մենք շատ ավելի խիստ, ավելի մանրակրկիտ, ավելի պրոֆեսիոնալ երկխոսության մեջ ենք կառավարիչների հետ։ Ու պարբերաբար ամեն երամսյակ, ընդ որում նախորդ երամսյակել են այս բացատրությունները տրվել, ուղղակի մարդիկ ուշադիր չեն եւ չի կարելի դրա համար մեղադրել մարդկանց, որովհետեւ պետք է մենք բոլորս միասին սովորենք շուկայական տատանումների հետ համակերպվել։ Եթե հիշում եք, նախորդ անգամ այս թեմայով մենք միասին, երբ որ ես հարցազրույց էի տալի, խոսում էի տատանողականության մասին։ Հիմա ես լսում եմ տարբեր ինտերվյուներ, որտեղ լրագրողները ասում են, մեզ խոստանում էին, որ միշտ աճելու է վալը։ Եվ ապահով ծերություն են ապահովել 76% որևիցե ակտիվ ունեք, որ ասենք մոտավորապես 7-8 տարվա մեջ 80% տարեկան 10% եկամտաբերություն աբերել։ Հիմա այս մեր ֆոնդերը մի քանի հաստատում եմ ուզում ասեմ, ու շատ կարևոր է։ Նախ մեր եւ պետության տված գումարը, ինչ որ տվել ենք, դա չի պակասել։ Մենք այդ գումարը ունենք, մեկ։ Պարոն Երիչյան, մարդիկ բազմաթիվ քաղվածքներ են հրապարակում, որոնք ցույց են տալիս, որ պակասել է։ Որովհետեւ քաղվածքը մենք ասենք երամսյակային, երբ որ դուք վերցնում եք ամբողջ կուտակումը 14 թվականից, այդտեղ պետության կուտակումը չի պակասել, որովհետեւ այդ ընթացքում նաեւ եկամուտ ենք։ Մեր եկամուտի որոշ մարդկանց մոտ կուտակած եկամուտի մինչև 30-40% կարող է նվազած լինի, բայց 60% եկամտի դեռ կա հաշիվների վրա։ Այսինքն, հետեւյալը ասեմ, եւ երկրորդ պայմանն է պահպանված, եթե օրինակի համար այսօր օրենքի պահանջը երաշխիքի աշխատեր, մեր ֆոնդերը ունեն կուտակած եկամուտ ավելի շատ, քան գնաճն է եղել։ Այսինքն մենք կարող ենք կենսաթոշակ ստանալ մեր կուտակած գումարը, գումարած մեր եկամուտը, որը գնաճից բարձր է եղել։ Մոտ 90%-ից ավել եկամուտ է եղել, այսինքն տարեկան 10% եկամուտ ենք ունեցել, մի տարվա եկամուտը կորցրել ենք։ Բարձր, այդ եկամուտը մայր գումարի վրա է եղել, մայր գումարը չի պատասխանել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ինքը ակնարկեց, որ խոսում էր օրենքի դրույթը երաշխիքի մասին, կուտակային կենսաթոշակների մասին օրենքի 49-րդ հոդվածը, ըստ որի մասնակիցների կատարած պարտադիր կուտակային վճարների ամբողջ գումարի ճշգրտված տարեկան գնաճով վերադարձելիությունը երաշխավորում է, սա է, չի ակնարկվում։ Խախտվել է օրենքի այս դրույթը այս պայմաններում, թե ոչ։ Չէ, ինքը չի խախտվել, որովհետև նախ թոշակ ստացող չկա, սկսենք ամենապարզ բանից, եւ այդ դրույթը, հա, որ Հայաստանից հեռանում են, կարող են երաշխավորումը բնական է երկարաժամկետ, այսինքն ենթադրվում այդ մարդը երկար մասնակից է եւ ըստ ինձ չի խախտվել այս պահին, բայց մի այսպիսի դուժող խավ կա, այդ խավին անդրադառնամ, այդ խավի ձայնը չի լսում, որովհետև ինքը շատ քիչ է կուտակել, բայց ամենաշատ դուժողն այդ խավն է, դա մոտ 9 ամիս առաջ համակարգին միացած մարդիկ են, այսինքն իրանք պիկին միացել են եւ հիմա անկումից բացի ուրիշ բան իրանց հաշվետվությունում չեն տեսը, մենակ մինուս են տեսը, պլյուս դեռ չեն տեսը, այն որ վերականգնվի կսկսեն տեսնել, բայց նրանք, ովքեր համակարգին ավելի շուտ են միացել գումարային պլյուսը, նույնիսկ ինֆլացիան հաշվի առնելով իրականով էլ է պլյուս, չնայած անցյալ տարի օրինակ նոմինալը 0-ին մոտիկ էր համարյա, ասենց ասեմ, բայց իրականը մինուս էր, անցյալ տարի էլ է մինուս եղի, եթե իրական ինֆլացիան, եթե ճշգրտված այսպես ասած նայենք, ահա այդ խավի համար մի քիչ խախտված ոնց որ լինի, եթե ցուցանիշն ենք այս նոր միացածների, երկու տարին էլ որ ախորը լինենք, բայց այստեղ մի հետաքրքիր ֆենոմեն կա, էլի նրանք, ովքեր շուտ են միացել գումարները արդեն կուտակած մեծ հնայի 7% ծավալը, որ պատկերացնում ինչև 30% գնալու, ամենք խոսում ենք շատ մեծ հնայողությունների մասին, եւ ես ասում եմ, ես ոգևորված եմ մի կողմից այս մտահոգություններով, այսինքն մարդիկ վերջապես, որ տարիներ շարունակ ասվում էր, հետևեք ձեր կենսաթոշակային ֆոնդին, դա ձեր ծերության երաշխիքն է, հետևեք, հետ վերջապես, իհարկե բացասական իմաստով մարդիկ մտահոգվեցին, որ իրանց ծերության երաշխիքը վտանգի տակ է, այսպես անդրել, այս տալինելու դրական է հետո մատնացույցը, ուղղակի դրական անգամ է ցալինելու, երբ վերականգնվի,
Ai et camer cutacum, gnalov mețanalu, ai tatanum, scsuma, bațarța, tocosov ce, bați bațarța, tvovi, dank meț minusner, e meț plusner în apagă, am testnelu. Leave vor tu ima ducas mai claveli în elu e valen, hetoșat aveli dreacane, bați, ai nu amena nif, valen, deci, nici că patas hane ca în mart canțov, chiar ima vahe numem, vor ete, irenț cutaca în hașiv nereșaruna, chen, un tasa zic, bați sa can e cam metaberuțiun, ha, tuța berel, bați sa can arțiuner, henarea vor, vor da hasni. Ce կարող անընդհատ լինել, որտեղ նոր ներդրումները արդեն եկամտաբեր են։ Դա ճշգրտում է եղել տոկոսադրույքի, փայերի արժեքը 1800-ից, ասենք 1700 այի չէլ, որըմ մեր նախկին պորտֆելի վրա, կուտակացի վրա երևում այդ վերագնահատումը, բայց մեր նոր կուտակումները եկամտաբեր ակտիվներում են դրվում արդեն բարձր տոկոսադրույքներով։ Հիմա եթե որևիցե բան էլ չարվի, մենք տարեկան շատ մեծ 500 միլիարդ ուրեմն 500 միլիարդ դրամի կուտակում ունենք բոլորս միասին։ Տարեկան մոտ 200-250 միլիարդի նոր կուտակումներ ա լինելու։ Եթե որևիցե բան էլ չանենք, տոկոսադրույքները բարձր են, ճիշտ է, բարձրացել են ամբողջ աշխարհում եւ մեր մոտ եւ այլն։ Տարեկան այդ 200 միլիարդ կուտակում դեպքում 2-3 տարիների ընթացքում արդեն եկամտաբերությունը միանգամից կվերականգնվի։ Երկրորդ օրինակն եմ ուզում բերում, փոխարժեքը ճիշտ է, մենք ասում ենք արժևորման դեպքում հիմա փաստացի կարճաժամկետում տուժել ենք, բայց երկարաժամկետում ասենք ենթադրենք 1 միլիոն դրամ կամ 100 000 դրամ վճարում ենք կեսաթոշակային հաշվին, չէ՞։ Կառավարիչները այդ 100 000 դրամի դիմաց դոլար էին գնում, հիմա ավելի քիչ դրամի դիմաց դոլար կգնեն, տարբերությունը դրամով ներդրում կանեն, ժամանակի մեջ այդ փոխարժեքի էֆեկտն էլ ինքը ավտոմատ, ուրեմն ռիսկերի մատրիցա, բարբար եմ ասում, կառավարության կողմից եւ կենտրոնական բանկի կողմից ռիսկերի պահանջները ոնց պիտի կառավարեն, այնպեսի գիտական մակարդակի վրա դրած, որ ինքնակարգավորման մեխանիզմ կա մեր ֆոնդերի մեջ, ժամանակի մեջ ինքը կայուն եկամտաբերություն ա բերում։ Դրա համար էլի եմ ուզում շեշտեմ, ռիսկերը այնպիսի պահանջներ ա դրած, ու մենք ուշի ուշով մոնիտորինգ ենք անում կառավարիչների հետ երկխոսության վերահսկողության միջոցով, որպեսզի մենք կայուն եկամուտ ունենանք, ոչ թե իրենց մղենք սպեկուլյացիաների, վախից ելնելով իրենք կարճաժամկետ փոքր եկամտաբերություն տան, բայց նաև մեր ամբողջ պորտֆելը դնեն փոքր եկամտաբերության վրա։ Ի դեպ, կառավարիչները ասում են, դե մենք 40%-ի չափով իրավունք ունենք արտարժույթի գործարքներ անելու, այդքան եկամուտ ենք ապահովել անցած տարիների ընթացքում, դե հիմա էլ վնաս է, լավ, sense ասենք, հա, բացակա եկամտաբերություն։ Հնչել է այսպիսի առաջարկ, որ կենտրոնական բանկը կառավարությունը, եթե գոնե մի քիչ մտահոգ լինեն, այդ 40%-ը կիջեցնեն 10%-ի, որ այդքան եկամուտ, ճիշտ եք համարում։ Հիմա հակաինտուիտիվ բան ասեմ, ես այս հարցը մի քիչ ծայրահեղականը միշտեղի, ես 40-100% կդարձնեի։ Հա, հակառակը կանեի, որովհետև երկարաժամկետ պերսպեկտիվայով։ Ես հակափաստարկները կբերեմ, թե ինչու են ասում այդպես պետք չի անել։ Ուրախությամբ կլսեմ, եկեք լուրջ ֆոնդերից խոսանք, հա, Նորվեգիա եւ այլն, որ մասնակի մենք էլ այդ հիվանդությունները ունեն, ինչ այդ երկրները արտասիքն արտարժույթի մեծ ներհոսք ունեն։ Եթե մեր այդ կենսաթոշակային հիմնադրամները ամբողջ ներդրումները Հայաստանից դուրս անեն, փոխարժեք հիմա ուրիշ կլներ, նախ։ Իսկան ցածր չեր լինի։ Այսինքն այդ արտարժույթը, որ մտներ, կգնար դուրս։ Դոլարը մենակ Հայաստանում է արժե զրկվում։ Չէ, ես հիմա դրամի արժևորումից եմ խոսում։ Շատ կարժե զրկվեր։ Այդպես չեր լինի։ Երկրորդ, Հայաստանում ավելի լուրջ խնդիր մենք ունենք, Հայաստանում մենք երկարաժամկետ ներդրումային մի հատ ոլորտ նույնիսկ չունենք։ Այդ փողերը այսօր իրականում մտցնում ենք պետական պարտատոմսեր եւ ինչ որ ծախսեր ենք անում։ Հայաստանում պահելով, այդվում բանկերում, որ ավանդ են դնում, ի վերջո գնում է մի մասը էլի պետական պարտատոմսերի։ Այ խնդիրը տեղա։ Այսինքն մենք պիտի խոսանք, եթե այդ փողը Հայաստանում պահելու մասից ենք խոսում, պիտի խոսանք որտեղ։ Ահա։ Այդ տեղը չկա Հայաստանում։ Այդ այ խնդիրը։ Այ հակափաստարկները հենց դա են, հա։ Հենց այդ մասին եմ հարցնելու։ Ասում են իրական հատվածում ներդրումներ պիտի արվի։ Ասում են ֆոնդերի ակտիվների շուրջ 40% է, ինչպես արդեն ասացինք, տարբեր արտասահմանյան ընկերների բաժնի տոմսերում էր, բայց մինչդեռ այս համակարգը հայեցակարգային խնդիր ուներ, որ պետք է տնտեսության իրական հատվածի ֆինանսավորում ապահովի, ինչը չի ապահովում, հոսքերը գնում են պարտատոմսերի շուկա, խնդրեմ։ Իրենք ապահովում են տնտեսության ֆինանսավորում, առնվազն մինչև 10% պորտֆելի ներդրումը արվում կորպորատիվ արժեթղթերում, եւ դա տարեստարի աճում է, ու ժամանակ կտևի, մինչև դա ընթացքը արագանա։ Բանկային դեպոզիտները կայուն, ուրեմն ավանդներ են,
voronk thuil en tali yerkarajamket nerdrumner anel, bankere mishnortner en yev tntesutsyanu varkavorum en irakanastum, da ela yekrot tntesutsyanu vatsume, nor orenzrakan phophogtsumner en patrastum ay khnarkumneri artsukum, vor irenk hima mishnortavorvats en bazhnet tomserum nerdrumner anelu yev yentakarutsvatsnerum, petka Arge tăvorvi, special să zburdem fondurile mijlocov, care par banele masum. Tuilen talu urig nu împes ne drum ne ranel, vor să aici chapo, baiți voci avel vor speculația celini. Nai bajne tom serum uraki vor a cara aș pus jucăm atunci bajne tom se șucăm. Baiți să zmem șeștarel inciua an rajes dersum ne drum ne ran. Dersum baj. Petke thognel riskeri cara varmana. Har tocos încă bunăcan hedja, bunăcan apăvat suna vor cara sum va. Sună vor pohaje ki tatanumnere, unsur astăzi jamanaki meci, inkna karka vor venda, e trama banuțan baderivați karra sumbațum. Lav călder, hisun, hisun linere, ori nac, baiți, șerumă tavața de pe dram, baiți, da, ci baiți, ar vor mice, haur tocos dram, ne-i drum, ne-i rame, e te dram, e n-ar vor sumere, haur dar av jamanaki meci, am vor să-mi dram călinen, că hegea vor ven, ai gorzic nerov, ai tipic gorzic nerov, ar ajuta în rescere că karka vor ven. Ai tu handers, dar si ne-i drum, ne-i dram, Lava cu ne-am cheltuit sumerum ne-ai de rum ne-reng, detaria e el, e xan, Naiv mi-ați arătat numele profesor încă. Eu n-am avut o rețetă, de când n-ar cum e încă. Hiseți irke în satul și ca în mijlocnere, fără bancheia cu ce mi-ați arătat numele, et mecanisme. Hisun tocos, ce knaja mi jamanec, finanțat în testa ca în ancum era aprel, am buh cirea portfele. Voce merg pe sfor, mitarva e cam mutna, vera zeva chepfel. Ai la am buh cirea cu tacați, Hisun tocos, vor te vedere la agresiv, bajne tom serum am buh, să mi-am ne-i de lumnere. Hima, ieri cam cam avea la țelă în mâine. Asta ai bajne tom seri șucan, e partea tom seri șucan. Unele țicla in, Barsa numen, e vici numen, e barsa lui Ișnelu Jamanek, încă mi tarov, ca mi pars de vagov, gna hatele, în are vorci, de amare, vestauțean, mătnolor tisterțen, vor institut nere hosan, cam profesional hosan sunt linii, e vete, ieri cu hai profesional irar ce încă avanum hamuzel, aș ca de la lava guinere, ca care le-a ca în ce liran line ne dar. Baiți merg ca acațnere, et tipi institut tipi vesta în voce, tarber hai tarar suner, vai corțreți, eval inci corțeți. Kanchikov dreața. Ne rog să ne înfântrăm, va torinac pe tiberem, asta înghete vară, asta ceani. Ințet mi bam patai, întanică, kanchikov ambuch im cutacață, ca roga versnel. Im ambuch ce sunt tați cum cutacață, în vorum mer nerderune, ce în harkvum. Chesat și ca în fonderum. Cum arăți, ieri micani au raza de ramelie, cam o tine că versnel kanchikov. Ura corelet cum ar, voci mi te, e ca în depcher, men caroh în crea parachel, anuner ce în caroh crea parachel, băi stare ca în micani au depcalinum, martic ambujeli hivanduțeam, irenți mijos nere versmen, cam ban, ca în hicovet cum ar ne versmen arca. Ies porțum am hens tante saghet neri carțic ner meci berel, băi sunt hamacar kindi mahos neri, meca orina, că tante saghet surem parsian ne dașne acțian tante sa. Vreau să mă vor, ai smas hamacar kim masnachit, iri așa te-am ca în cariera intați cum șo. Voroș jamanek parta de vas ce așchatum asing bana cum e țara eu măviuțunem corț nu mea așchatan că țațăre așchata varțe stadum e heta vabar vorve ieri așchi cam hașvar cica vor mincev toșachi taric hasnele marte ca căstanea căcutachi bavare argumar vor ca pahovi iși barechețic țăruțiune mi e de angumar vume în ci masin arte în hosețing finanța ca în șucaneritatea numere vor rog hiuțum nevazeți nume în martcan cutacai miciosnere. E vă staidem. Piti parz dar n-ai nici riscări ca neapagai het ca față. Calma avea livat lureri la să mă sunt. Ieri cu azar, cara sunt ieri cu tvacaniți, ți-ai dat sumă, sunt mi-am camit, ar vrea sumă asta. Șatuje. Ai simt că menc hima, hosumeng Țeluțean era și chimasin, e asta ni aș hatuzi și ucana eu, ci știa sum, parând în tesaghetă, hatarvața, ca un ce el,
մարդիկ աշխատատեղ կարող են գործնել ու երկար ժամանակ չգտնել եւ գործազրկությունն է բարձր, կուտակային կենսաթոշակային համակարգ բոլորին չի ծածկել։ Եվ նրանց, ում չի ծածկել, դա նրանք են, ովքեր կամ ծերության նպաստ են ստանալու կամ ծերության թոշակ։ Այսինքն, խոսքը գնում է այն մարդկանց մասին, որ կամ ընդհանրապես չեն աշխատել, իրանք մնալու են միայն դրա հույսին, իսկ նրանք, ովքեր աշխատել են և կուտակային են ստանալու, և մյուս թոշակն են ստանալու, եթե ինքը քիչ է աշխատել, հա, ինքը կստանա միայն այդ ֆիքսված ինչ-որ այդ թվին, որ թոշակի անցնի, չգիտեմ ինչ գումար կլինի, այդ նվազագույն թոշակը, այսպես անունը դնենք, գումարած իր որոշակի կուտակածը։ Այսինքն մեր կուտակային համակարգը սոցիալիստական չի, որ երաշխավորված մեծ թոշակ ապահովի ծերությունից հետո, այս կուտակային է, այսինքն արդար աշխատանքայինով, ինչքան աշխատել է, այդքան է կուտակելու և այդքան է ստանալու ապագայում։ Եվ հիմա ինչու եմ ասում, վատլուր եմ ասում, 2040 թիվը հատուկ նշեցի, 42, որ այդ ժամանակ աշխատողները այնքան քիչ են լինել, որ այս կուտակայինը, որ հիմա մենք խոսում ենք պահպանելու համար, մենք խոսում ենք այն թվականի համար։ Ես որ ասեցի, մեծ շենք ենք կառուցում, լիֆտում հերթերի խնդիր, կա այդ նկատի ուներ, որ եկեք շենքը չփնովենք կարճաժամկետ խնդիրների պատճառով։ Որտեվ երկարաժամկետում մի հատ վատ վիճակ ալներ, լինելու է շենք, մեջը շատ դատարկ գրասենյակներ և լիֆտը ազատ է լինելու, աշխատող ավելի քիչ է լինելու, քան ծերեր։ Եվ այդ շենքը միակ հույսն ալնելու, որ մեզ պիտի պահի։ Եվ ինչ շոկերի առումը, որ խոս գնաց, երևի լսել եք, որ բրոկերները և կամ դիլերները միշտ հոգեբանական շոկերի մեջ են, որտեվ այն ինչ մեր բնակցությունը հիմա տեսավ, իրանք ամեն օր էկրանին են տեսնում։ Եվ հա, և ինքը օրինակ կարող է 1 միլիարդ դրամի ներդրում ունենա, այդ պահին տեսնի էկրանին 300 միլիոն դրամը կորցնում է, բայց իր ստրատեգիան նենց է, որ հեսա 600 միլիոն դրամ մի քիչ հետո ստանալու է։ Ինքը հաստատ ստրեսի մեջ է, ինքը անհամբեր նայում է այդ գրաֆիկին։ Հիմա ամբողջ ազգը մեր այս գրաֆիկը վերջապես տեսավ, ստրեսը ապրեց, ցավոք սրտի, բայց այս ստրեսը ես կուզեի, որ ես օրինակ ոտս որ ջարդել էի, մի հատ լավ բան էի միշտ ասում, ասում եմ, ագին բան սովորեցի ոսկրամկանային կառուցվածքի մասին։ Հիմա սպասենք, երբ բարձրանա, թող նույնպես հետևեն, թե ինչպես արելական։ Շատ լավ, ես այդ ստրեսի նպաստող մի բան եմ ուզում, տեսակետել եմ ուզում մեջ բերել, որի դեպ հեղինակը կենսաթոշակային երաշխիքային ֆոնդի կառավարման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ է, հա, աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Դավիթ Խաչատրյանը, որը լրագրողի հարցին թերթեմի, թե հաշվի առնելով ֆինանսական աշխարհում առկա խնդիրները և ընդհանուր իրավիճակը, հնարավոր է, որ կենսաթոշակային հարֆի մնացորդի նվազումը շարունակական լինի։ Պատասխանել է, այո, հնարավոր է։ Հաշվի առնելով ֆինանսական շուկայում առկա խնդիրները, կարող են կրկին գրանցվել այդպիսի երևույթներ, ոչինչ բացառել պետք չէ։ Հիմա հարցս հետևյալն է, հաշվի առնելով, որ անգամ ոլորտի ներկայացուցիչները այսպիսի բացական սպասումներ ունեն, եթե առաջիկայում ևս այս համակարգի մասնակիցները շարունակեն տուժել, կենտրոնական բանկը, որպես այս համակարգը կարող ենք ասել վերահսկող մարմին, հա, ունի որևէ ծրագիր, որը կարող է մեղմել այդ կորուստը մասնակիցների։ Այո, նախ տուժել, նորից ենք ասում, հաշվարկայինը, մենք գնաճը հանած 50%-ից ավելի եկամուտ ունենք կուտակած, բացի նրանից, որ մենք և պետությունը վճարել ենք մեր հաշիվներին, դրանից բացի այսօր եկամուտ ունենք այդ հաշիվների վրա, ովքեր որ 14 թվականից կամ 18 թվականից համակարգի մեջ են։ Սա ուզում եմ անընդհատ արձանագրենք, դա վնաս, որ ասում են, մարդիկ փողերը չեն կորցրել, եկամուտ կա այսօր, որ կանխիկ սարքենք այդ ամբողջ պորտֆելը տանք իրենց, իրենք միևնույնը իրենց վճարածը ստանալու են, պետության վճարածը ստանալու են և եկամուտ են ստանալու 20-ից մինչև 50%, նայած ինչ կուտակման ընթացք են ստացել, սա շատ կարևոր է ֆիքսելը։ Երկար ժամկետում ես արդ դրվագներ ձեզ բերեցի, քաղաքականությունը հետևյալն է, նոր ներդրումների միջոցով, երկու, եթե նույնիսկ կարծում եմ փոխնախարարի նկատմամբ 1-1.5 տարիների ընթացքում, որտեղ եղած պորտֆելի հետ կապված, կարող է աշխարհում տոկոսադրույքների բարձրացումը շարունակվի և այլն, կամ գնաճը արագանա, որոշակի առումով ձգվի հետ վերադարձը, վերականգնումը, ոնց որ մենք ասում ենք դրան, բայց ինքը ամբողջ մեր կուտակած օգուտը չի ուտի, այդ կուտակած օգուտը մի քիչ էլ կնվազի, որովհետև մենք նոր հոսքեր ունենք ու մեծ,
որտեվ զբաղվածների վճարողների քանակը գնալով ավելանում է, նաև աշխատավարձներն են աճում, այդ կուտակումները ճիշտ ներդրումներ անելու միջոցով ինքը կբալանսավորվի։ Հետո երբել որ վերադարձը լինի, այն որը որ այսօր նվազում է, նա շատ ավելի արագ է վերականգնվելու, այսինքն երկարաժամկետում ինքը նորմավորվելու է։ Այսօր մենք այդ սցենարները դրել ենք, գիտական մակարդակով կառավարիչների հետ քննարկել ենք ու համոզված ենք այդ երևույթի մեջ։ Կատակլիզմեր կարող են լինել, բայց եթե նման բաներ եղան, այլ բաներ են փոխվում։ Կա ծրագիր կենտրոնական բանկի կողմից։ Ծրագիրը հետևյալն է, մեզ ներկայացրել են կառավարիչները իրենց ռազմավարական ուրեմն ներդրումների տրամաբանությունը, տարբեր սցենարների ներքո հասկացել ենք ռիսկերը, եւ այս սցենարը, որ այսօր իրենք շարունակում են, դա ամենաքիչ սպեկուլատիվ սցենարն է, որ երկարաժամկետում այս տրենդը, որ մենք ունեցել ենք 14 թվականից, նայեք, 1000 դրամով սկսել ենք մի փայի արժեքը։ Հիմա 1800-ը մի քիչ ընկել է, մենք էլ այս դրվագներ պատմությունում ունեցել ենք։ Ուղղակի սա ճգնաժամի չափը մեծ է, գնաճն է պատճառը։ Եթե գնաճը բարձր չլիներ, այս դրվագներում գնաճը ցածր է եղել ամբողջ աշխարհում մեզ մոտ, մենք արագ ենք վերադարձել։ Հիմա գնաճի հարցը պետք է լուծենք, գնաճի հարցը լուծելն է շատ կարևոր է, որ այս փողը վաղ իր գնողունակություն ունենա։ Ժամանակարարապես տոկոսադրույքները բարձրացնել, սա հաշվարկային թղթի վրա նկարած Երևա, որ ասես ներքև է իջնում, հաջորդ պահին ուղղակի ինքը կարող է սրապես մի անգամից չբարձրանա, բարձրանա մի քիչ էստեղ, սա է փոխնախարարի նկատի ունեցել, բայց սա այսպես չի շարունակվի, որովհետև ունենք այդ գործիքակազմը, նոր կուտակումները ճիշտ ներդրումներին ուղղելան, ուրիշ բան չանենք, ոնց որ քաղաքացիներն են ասում, նոր կուտակումները մենակ ավանգներ դնենք, ես կուղվի։ Ու բայց դրա տրամաբանությունը մենք չենք տեսնում, որովհետև երկարաժամկետ ճիշտ կառուցված պետք է ունենալ, որ ապահովել իրացվելությունը, որովհետև թոշակի անցնելու ժամանակ այդ ավանդները հետ չենք կարա քաշենք, պետք է իրացվելի ակտիվներ լինեն, որ մենք եկամտաբեր վաճառենք մարդկանց թոշակը տանք։ Մի լուծում էլ կա, ես արդեն այդ ես կարամ ասեմ, պաշտոնական մարդ չի կարել ասեմ, հա։ Ճիշտ է, խնդիրի ինֆլացիան է այս պահին, որը հանգեցրել է նրան, որ դրա դեմ առնելու համար տոկոսադրույքներ ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում են բարձրացրել, ամբողջ աշխարհում նույն ինֆլացիայի պատճառով են բարձրացրել, եւ երբ բայց Հայաստանը մի բանով տարբերվում է, մենք հենց լուրջ տնտեսական աճեր ենք արձանագրում, չէ՞, թղթի վրա։ Չէ, իրականում կան այդ աճերը, թղթի վրա չի, ուղղակի որ խավն է ստանում այդ եկամուտը, խավերից մեկ օրինակ Հայաստան եկած Ռուսաստանն է, այսինքն Ռուսաստանի մասն է, արդյոք իրանք մեր տնտեսության մաս են, տնտեսագիտորեն, հա։ Եվ ինֆլյացիան, որ այսպես բարձր է, տնտեսությունը, որ բարձր է, ինչ անել, հա, կենտրոնական բանկը մի լծակ ունի, տոկոսադրույքը բարձրացնել, բարձրացնում է, եւ այդ կշերքի պահն ենք ստանում, կարճաժամկետ թե երկարաժամկետ, կենսաշակային երկարաժամկետ է, մարդիկ բողոքում են երկարաժամկետից, եւ կա մի հատ է տնտեսագիտական գիտություն, կոչվում է քաղաքական տնտեսագիտություն, հիմա անդրադառնամ դրան։ Հա, կարճ ամփոփեմ, այս պահին ես ամեն շաբաթ բացում եմ կառավարության նիստերը, որպեսզի ցավ արձանագրեմ, թե Պաստային ֆոնդից հերթական որ ճանապարհաշինարարությունը փող տվեցին, ու դա տխուր է, որտեղ ինֆլյացիայի պատճառներից մեկը էտա, մի կողմից լավ է ճանապարհ, աշխատավարձ եւ այլն, բայց մյուս կողմից ինֆլյացիա, եթե մեր կառավարությունը այս պահին չդադարեցնի այս պրոցիկլիկ քաղաքականությունը տնտեսական աճի պայմաններում, ես վատ լուր ասեմ, կենտրոնական բանկը ստիպված տոկոսադրույքերը բարձրացնելու, ես մի քիչ իջնելու, հա, ավելի աճի, հա, որտեվ կառավարությունը այս պահին պրոցիկլիկ է, այսինքն ասում է, ինչ լավ է, շատ փող եմ ստանում, եկեք շատ էլ ծախսեմ, եւ մենք ստանում ենք տնտեսագիտության դժվար հետ էլի, որ սա փող կապակցված է, մենք պիտի որոշենք ապագան է մեզ համար կարևոր, թե ներկան, եկեք ներկայի փողերը ստեղ նայենք, թե ստեղ նայ, թե ապագայի հաշվին։ Հիմա ապագան ենք մի քիչ դժուժացնում ներկայի համար։ Պարոնյան, դուք էլի ամփոփեք, եւ պիտի խնդրեմ, որ նաեւ անդրադառնաք այն առաջարկներին, որ ասում են հետ դարձի ճանապարհ կա, չեն կանցել անդառնելության կետը, երկրներ կան, որ 30-40 տարի հետո դադարեցրել են այս համակարգը։ Երկրներ չկան 30-40 տարի հետո։ Չի օրինակն եմ բերում, չի ինչի դադարացել, հակառակը մտածում են 10-ի փոխարեն 15% կուտակեն, որ կարողանան իրենց խնդիրները լուծել, և Չիլի օրինակը հետագայում կարող ենք քննարկել, մեզ մոտ Չիլիի դասերը քաղաց են, հաշվի են առնված, եւ ավելի կայուն համակարգը այդ տեսակետից կառուցած, չնայած խնդիրներ կան, որը պետք է ժամանակի մեջ լուծենք։ Այդուհանդերձ հետեւյալն եմ ուզում ասել, համակարգը կայացած է, մեկ,
Երկրորդ համակարգը թափանցիկ է, քան որ մեր քաղաքացիները ամենօրյա կտրվածքով կարող են տեսնել իրենց ակտիվները։ Այս քննարկումը չէ կարող էր չլինել, չէ՞, երբ որ դուք մի տեղ ավանդ եք տանում դնում, մի տարին 1 կամ 3 ամիսը 1 նոր տոկոսները տեսնում եք, բայց սա ամեն օր կարող է տեսնել թափանցիկ համակարգը, որը քննարկել այս քննարկումները տեղի կատարել, որը կարծում դրականա մենք սովորում ենք ապրել շուկայական տնտեսությունում, որտեղ տատանումները դա հնարավորություններ են։ Հաջորդը մենք կարծում ենք չի կարելի գնալ կարճաժամկետ սպեկուլյատիվ որոշակի գործողությունների, կառավարիչները հենց այդ տրամաբանությամբ աշխատում են և մենք վերահսկում ենք, որ իրանք չգնան սպեկուլյացիաների, որովհետև իրենք իրանց եկամուտների ետևից գնալով կարող են մեզ ցույց տալ փոքր դրական եկամուտներ, բայց մենք կորցնենք մեծ եկամուտներ մեր ամբողջ կուտակման ժամանակաշրջանի համար, սա էլ է շատ կարևոր ֆիքսելը։ Հաջորդը գնաճ եղել այս ընթացում 26-27% կուտակային ստեղծման պահից, կատարողականը 90%-ից ավել է եղել ֆոնդերի։ Դա նշանակում է, որ մեր վճարած գումարները, պետության տված գումարները մեր հաշիվներում առկա են, դրանից բացի ունենք եկամուտներ։ Ընդամենը այս տարվա եկամուտների որոշակի հաշվարկային անկում ա եղել, փաստացի անկում չի եղել, որովհետև մենք վաղը այդ կանխիկի կարիք չունենք, դա մեզ պետք ա լինել 10-15 տարի հետո, և դա ասում ենք, որ ինքը վերականգնվելու է, եթե նույնիսկ եղած պորտֆելի շրջանակում տոկոսադրույքները մնան բարձր կամ փոխարժեքը մնացած էր, ինքը այդպես էլ շարունակի, միևնույն է, պարտատոմսերը մարվելու դեպքում փաստացի եկամուտները ստանալու ենք, և նոր կուտակումների հաշվին կարողանալու ենք նոր եկամտաբերություն ապահովել։ Սա ամբողջ ռազմավարությունն է, և այս ռազմավարությունները ակտիվների կառավարիչները իրականացնում են կենտրոնական բանկի վերահսկողության ներքո։ Շնորհակալ եմ ձեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ առավոտի առերեսում հաղորդաշարի տաղավարում հյուրընկալել էինք կենտրոնական բանկի փոխնախագահ Ներսես Երիցյանին և մարդկային զարգացման միջազգային կենտրոն ՀԿ-ի խորհրդի անդամ տնտեսագետ Աշոտ Խուրշուդյանին։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։